مش هنا كان ديسبلين سكسرة ديسكوزن غوباتل كيت اي كيت تا كيت اي طاليك ناوني يوتر تاسنو اوت باجر نورد لاكسم لافتانكي فيديونر ناوني كسان يريك هزار դիտում 27000 դիտում իգ բոլորս նրան բաժանորդենք հասնին մոտավոր 780 բաժանորդի այսքան է սալիքի մասին եկեք անցնենք այսօրվա մեր վիդեոյին դերից բարեհարի դուք նկարում Gamer TV ալիքում ու մենք այսօր կխաղանք YouTubers Live խաղը սա մեր YouTubers Live-ի 6-րդ մասն է ունենաս մենք շարնակում ենք մեր YouTubers Live-ը շուտվայն չէ, երեկ ենք նկարել, միատե հիմա ենք նկարում, միանք մինց ասեմ, ես որ գովազիլի մետ ալիք, այդ ալիքը շատ լավ ալիք էր, շատ լավ ալիքա, նրա վիդյոները ես նարեցիմ, հին դուր է եկավ, ես որ ագրել, ծինց գովազ կանես, եսը ծիհա, այդ իր ալիք ժողովուրդը մենք շուտով դառնում ենք 1000 բաժանորդ, քիչ ունացել, արդեն 980 բաժանորդ ունենք, սա դառնում ենք 1000 ու արդեն սկսում է մեր հիմնական լավ վիդյոները, շատ լավ վիդյոները լինելու, գիտեք էսի ընտրենք ստեղ, այսի, մնաց կանաչ է, կանաշտուն չկարցան, կանաչ հարցեք այդակ մնաց, ահան, այսօր խաղալ ենք իրպես ասի YouTubers Live, YouTubers Live-ը կնկարենք 15 սերիանուչ է, ամնաշատը 15 սերիանան լինելու, մեր մոտ YouTubers Live-ը, մի ռոպ է մատենակ ոնց ենք եսի դզմպչում, մի բան անենք, կամ ինչ անենք, ստեղը եսի սնստնենք, հետ ենս մի քիչ ենց բարձ շոտա լսվում, ուղեքի միկրովնը մի քիչ մոտիկ են պահե, ուրամաս նայսի սենց ենք դնում, այսի իչչը, ով ես, լավ է, ինչ որ այը, եկեք գնանք մետ աշխատենք, որ մեր տան բարձը տանք, գնում ենք ամնաշատը, հենց թազ է վիդյոն եկավ, դուք հանդարտվեք, չէ մենք երկոտ վիդյո եք ծենք, առակարակ դու է արիք կնի, առակարակ խարաշը, խարաշը, բաց հիմա կնում ենք մենք, պտի առակ կնենք, որ ուր հավակենք հեն, ընգավ յութուբ Եկեք, իկ այսի նկարենք ուլիպը, այսիք նկարենք, հինգ սիրա նկարենք, գնացինք նկարելու ունաչած, նկարելու անցանք, այսի սենց ենք անում, դալ է, մասը վեցը, գնացինք, այսի սենց հարցականի տակ, այսի ուրամաս կտնենք այսիք, լավա, այսի կտնենք ես, ահան, սենցելը լավ, այսի կտնենք կանաչ տեղը, ոպալաշ, ահան, մնաց մանշուկը գույնել դրասնենք, բայց չասցրինք, ապսոս, բայց լավ, ոչ ինչ, բաց էլի լավա հլվոր, ահան, դրանք եսի ինչ հակատարվում ես մի վիդյոյն, 22 լայք, 4 դիզլայք, 22 լայք, նենք մենակ մեկ մտացում, եսի երեմի, չէ, այսի այստեղ, այսից վատ եղա, բայց ախր է, գիտեք չէ, վատ եղա, սենց, այսենց հիպա նաստացում ուծ կծում եմ բրնում եմ, ինձ երսը կսար մեկ տեղ վատ մոնտաժ ալինք, մոնտաժը վատն է շատ, լավ, դու մատ նախաժաշի, կողացիկը կեր,
Գեր թո շատ ան էներգիատ ու գնում ենք դավայց է կարզմազրով աշխատելու։ Գնացինք ու թուբ է, այս ինչա սինք խարաշը, գնացինք աշխատելու, ես իշքան էներգիատ առավ մեր վրից, ուրի կնի միանգամից, երկու դիտող, երկու ռաղմարդ, հարի կնի միանգամից, ահան հիմա մատե հաց ենք ուտում, հացնեք էր, գեր, հլը մատ մտնենք տենանք համակարգիչի մեջ ինչ կա չկա, ահան հլը ապրապը, տեսնենք ինչ կա չկա, թազա շոր ենք ուզում առնենք, նենք ինչ շոր են, թազա հաննել մեջը, հաննել, կեք առնենք, առնենք ասենք, ինչ կորոտ է շորերը, չէ, եսի չէ, սրանցի չէ, պալտո չէ, սրանքի չէ, որի շոր չկա, կեքել է այսի կուպից, չէ մեր շորը կգա, մենք մի ատե վիտյոքը կցենք, Հան, ուրա, մետ թազա վիզի ասնք ես ենց, նա չայց, գնացին կարակ ես ես ենց, այո ասնց, գնացին թազա վիզիոն կծելու, Հան, թազա վիզիոն հեսա, գնգանի գնացին կես ես ենց, գանում եք համեց, ու արդեմ նացծը գիտինք, ոտրոպը, այսի կդնենք եսի երևի ա� Ոչ ինչ ոտ լավա, մանշակը գույնըք տնենք ստե, բս հետա հով այդ չէ, չկը պավես մեկ էրը, եսի կտնենք, այ եսի, բապա, կանաչնարը, կանաչ հելրի, չեղով, սաղս կանաչնարը, որ չի լում մեկ էլ, լավ արագարի տնենք էլ մոնտաժի հարցը հանց են Ես վիտյոյց սիսնեց ահան, արիստետու, դիտույն մոնտաժ եղավ, մեկ իչ լավ մոնտաժ եղավ, եսի կիչ կտեին ձիրեսը, աշի չէ, հասի ասի, որ մի ասում մուսկի իտեմ, որ ինձիրեսը կիչ ատալու, նովի օրով են, երկոտ Արի կնի, թո էներգիան հելնեք ես ուտի, հելանք կնից տեղաշորը հավակում ենք, ահան մեր ընգեր ու այո խարշը, ինչի կարտու ես տեղ կաղնարելի ես կում է վրա, Ամեր թատար պատվի աշորը ուր ալ չէ եկի հասիտեղ։ Ստե համարներն են։ Որա մեկ խանգ ես թազանցոր համ կոմպաստի կոմպ արնենք հա։ Հարի կոմպի դեմ են աստի խարաշը, որ եսի չղայնան։ Կլս հետիք չի կոմպով ես խաղաս վատ Հառախոս, չկա առը պլիսիս նիրեք են հանեսրապջի 5-5-5 դոլար, հլետի իսկ առը պացել եմ եք դոր ման ենք առը պտետի էլ է, ունք վայել ենք նոր չէ, ստեղ ման չկա առա զատնի դոլ եմ եմ այկան էլ է, հետ առս չտալի հա, լսը չտնում հատավեց, Վերջապես, հանտրեք լինչ հերախոս կա, ստեղ թազա արնենք մեզի, թազա հերախոս, գնանք ապահլը, թազա կոմ հինգը ուր կանի հասանոց, բջջային, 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 չկը,
Oder es ist Ton, genau, das ist Tongue, das gab es ja, das ist ein bisschen und braucht schon erstmal ein neues Hasice. Sie war Pocher. Aber ich meine, der genannte Rabot und Jean. Und wer hat denn gesagt, wir sehen dann das Ruppe. Alle das Ruppe, genau, gar nicht gut, Chinch, Lava. Ist der Mama das Ruppe, haha, sie will Galumek und Grit. Oh, schaut schon, dann geht es an Kalava. Ui, ui, sind's. Aber sie muss gerade ein paar gemacht, das sind's. Oder Pagi. Pagi. Pagi ist sie. Minus, minus. Das passiert bei mir, das ist bei zum Glück. Und gibt es eine neue Kamera? Nein, ich habe es schon. Es ist eine neue Kamera, noch schon mit Martha. Մեր Արմանի համար դե լավ է սուրամար է սկանը ճիշտ եմ քիչ կարճ սերիա ստացվեց բայց ես թվում եմ ձեզ դուր կգա մեր սուրամար է սկանը կտեսնում ենք